Հանրապես բանակցել չարժե, բանակցային պրոցեսը մահացած է, հիմա մի բան եթե մահացած է վերակենդանացնել, բացի նրանից, որ անհնար է, նաև խիստ անպտուղ է և ժամանակի և էներգիայի կորուստ է։ Ինչու չարժի բանակցել, որովհետև երկար ժամանակ ասել եմ այդ մասին, Ադրբեջանը և Թուրքիան, թյուրքական կողմը, ունի հստակ քաղաքականություն իրենց ազգային գաղափարախոսության շրջանակում, որ եթե անգամ բանակցում են, ապա այդ բանակցությունները ելնում են միայն ժամանակավորության սկզբունքից, եթե այդ պահին բանակցության արդյունքը ձեռնտու է իրենց։ Այսինքն Թուրքիայի կամ Ադրբեջանի կողմից բանակցության մեջ մտնելու վրա հույս դնել եւ բանակցության արդյունքները համարել վերջնական, առավելագույնս անմտություն է, նվազագույն անմտություն է, եթե հասկանում ենք, որ իրենց ամբիցիաները շատ ավելի հեռու են գնում։ Հիմա քարորիա պատերազմը դրա լավագույն ապացույցներից մեկն էր, որովհետեւ փորձեցին բանակցություններով իրենց ծավալը չստացան և փորձեցին ռազմական ուժով ստեղծել մի իրավիճակ, որի արդյունքում երկու դեպքում էլ իրենք շահող կարող են դուրս գալ, մեկը ռազմական ճանապարհով հարձակման արդյունքում տարածքներ գրավել և երկրորդը ստեղծել մի իրավիճակ, երբ հայկական կողմը ստիպված կլինի գնալ զիջումների։ Եվ այսօր խոսելով բանակցությունների հնարավորության մասին անգամ, պաշտոնական Երևանը իրեն դնում է շանտաժի արդյունքում պարտվող կողմի դիրքում, որովհետև ինչ է նշանակում բանակցել, երբ քո վրա հարձակվել են, երբ դու 100 զոհ ես տվել, երբ դու այնուամենայնիվ կորցրել ես դիրքեր և երբ դու այլևս պիտի հայտարարես, որ բանակցային պրոցեսը սպանված է և սպանված է թշնամու կողմից։ Իմիջայլոց ես հաճախ եմ կրկնում, նաև խոսքում պիտի խնդրեմ և իմ գործընկերներին և ընդհանրապես մամուլի ներկայացուցիչներին այլևս չօգտագործել հակառակորդ տերմինը Ադրբեջանի մասին խոսելիս, որովհետև դա բավական քաղաքակիրթ և բավական հարգալիցության գիծ պարունակող տերմին է, կարելի ուղակի օգտագործել թշնամի։ Հիմա կարող ենք վերադառնալ Կազանին, թե ոչ, արդեն պարզ է, որ իմ տեսակետն է, որ ոչ, մանավանդ որ թե Կազանյան, թե Մադրիդյան սկզբունքներում կան Հայաստանի համար խիստ աննպաստ հիմունքներ։ Եվ ընդհանրապես, այո, ես նույնպես կարծում եմ, որ խաղաղություն հողի դիմաց, տարածքների դիմաց կամ կարգավիճակ տարածքների դիմաց ձևակերպումներից պետք է ուղակի կտրականապես դուրս գալ։ Հայաստանի դիրքորոշումը միանշանակ պետք է լինի, որ մենք չունենք հող հանձնելու։ Հիմա ընդհանրապես ուզում եմ մի թերևս առաջին հայացքից տարօրինակ թվացող միտք արտահայտել։ Ինչու է մեզ ընդհանրապես պետք բանակցային պրոցես, կամ ինչու է մեզ ընդհանրապես պետք լուծել Ղարաբաղի խնդիրը ամեն գնով, կամ անպայման փողզիջումներով, չէ՞ որ այդ փողզիջումների արդյունքում հասկանալի է, որ մենք կորցնելու ենք հող, իսկ հողը մի արժեք է, որը ուղղակի չի կարելի կորցնել։ Եվ այստեղ քաղաքագիտական վերլուծություններ անել, թե ինչու չի կարելի կորցնել, թե ինչու կարելի է մի փոքր հանձնել դիմացի ինչ-որ բան ստանալ, ուղղակի անիմաստ է։ Կան երկրներ, որոնք պերպետուալ, այսինքն մշտական պատերազմական իրավիճակում են գտնվում, բայց չնայած դրան իրենց դեմոկրատական ինստիտուտների շնորհիվ ծաղկում են ներսից։ Եվ իհարկե լավագույն օրինակը Իսրայելն է, Իսրայելի մասին շատ են խոսում և ես շատ եմ Իսրայելի օրինակը բերում։ Երկիրը մշտապես պատերազմի մեջ է և անգամ սեգրեգացված տարածքների է բաժանված, բայց շարունակում է հանգիստ գործել, ունի անգամ ներգաղթ և իր ազգային անվտանգությունը հրաշալի ապահովում է։ Հիմա ինչ վերաբերում է Կոսովոյի և մնացած նախադեպերին, Աբխազիայի, Օսիայի և այլն, այո, հասկանալի է, որ սրանք նախադեպեր են, բայց նախադեպերը քաղաքականության մեջ կիրառվում են ըստ ընտրության, ըստ ուժեղ քաղաքական կողմերի իրենց հովանավորների հանդեպ դրսևորվող վերաբերմունքի։ Հայաստանը չունի հովանավորներ, այդ մասին անգամ երկրի ղեկավարը հայտարարեց, և հետևաբար մենք հույս դնենք զուտ իրավական դաշտում արդարության կամ ինչ-որ նախադեպերի վրա հղումներ անելու վրա, դա բավական անիմաստ զբաղմունք է։ Խոսվեց պատերազմի ընթացքում մեր դիվանագիտական, կատարած դիվանագիտական և ընդհանրապես քարոշչական աշխատանքին։ Դիվանագիտական աշխատանքը նախարարը երեկ նշեց ասուլիսում, որ շատ տեղեր է ճամփորդել, այո, հասկանալի է, ճամփորդել է, բայց ինչպիսի աշխատանք է կատարվել, իրականում դեռևս հայտնի չէ։
Ինչ վերաբերում է քարոշչական ասպեկտին, ապա պետք է ասել, որ սարսափելի ցածր որակի ռոպագանդիստական աշխատանքը տարվեց Հայաստանի կողմից։ Պետք է ասեմ, որ իսլամական պետությունը իր թե ռազմական կամպանիաները և թե քաղաքական հաղորդագրությունները փոխանցում է շատ ավելի բարձր մակարդակով և շատ ավելի մեծ ազդեցիկությամբ, քան մի ամբողջ լեգիտիմ պետություն, ինչպիսին Հայաստանը, և սա ցավալի հանգամանք է։ Իհարկե հասկանում ենք, որ այնտեղ կան շոկային էլեմենտներ, անմարդկային գործողություններ, որոնք մեծ PR են, նեգատիվ PR են ապահովում, բայց այնուամենայնիվ անգամ պրիմիտիվ բան ասեմ, այդ վիդեոների ցածր որակը, հակասական և ուշացող տեղեկատվությունը և այլն, դա բոլորովին լավ չի խոսում մեր մասին, մանավանդ, որ ռոպագանդայի պատերազմը, ընդհանրապես քարոշչական պատերազմը ամենակարևոր ատրիբուտներից է պատերազմի։ Ստացվում է այնպես, որ երեկվա իրադարձությունների հետ կապված, որ Հայաստանը իր առանձին խաղը չի խաղում և իր շահերը չի պաշտպանում այնուամենայնիվ, այլ պաշտպանում է իր այս կամ այն ռազմավարական գործընկերոջ շահերը, առավել քան սեփական շահերը, կամ ուղղակի ընդունակ չէ սեփական շահերը համապատասխան ձևով պաշտպանելու։ Սա նույնպես կարծում եմ տխուր հանգամանք է, և մենք այս առումով մտածելու խնդիր ունենք, որովհետև դարձյալ կահրաշալի օրինակ դա Իսրայելի և Միացյալ Նահանգների փոխհարաբերությունների օրինակն է, երբ բազում հարցերում, հատկապես Օբամայի ադմինիստրացիայի տարիներին, Վաշինգտոնը Իսրայելին անընդհատ թե հրապարակային և թե մասնավոր կոչեր է ուղղել ամենատարբեր առիթներով գործելու այս կամ այն կերպ, և Իսրայելը մերժել է, ասելով, որ իր սեփական անվտանգության մասին սեփական պատկերացումները շատ ավելի կարևոր են, քան իր ռազմավարական գործընկերոջ ցուցումները։ Սա հանգամանք է, որին մենք պետք է ուշադրություն դարձնենք խաղապահների մասով։ Խաղապահների տեղադրումը կարծում եմ, որ խորապես անընդունելի է և ուղղակի մեզ զրկելու է մեր ինքնուրույնության վերջին նշույլներից։ Ընդհանրապես պիտի հասկանանք, որ խաղապահների ինստիտուտը աշխարհում և քաղաքականության մեջ այսօր խիստ հեղինակազրկված ինստիտուտ է։ Ընդհանրապես խաղապահները որևէ հարց որևէ տեղ չեն լուծում, նրանք չկարողացան խնդիր լուծել Ռուանդայում ցեղասպանության ժամանակ, և գիտենք, որ միայն գեներալ Ռոմեո Դալերի անձնական ջանքերի շնորհիվ ինչ-որ բան հաջողվեց անել, և նա դեմ գնաց ՄԱԿ-ի կենտրոնակայանի հրամաններին։ Տեսնում ենք նաև խաղապահների բացարձակ անօգուտությունը անգամ հենց նույն վրաց աբխազական և վրաց ռուսական կոնֆլիկտի գծում, որոնք ռուս խաղապահներ էին, և խաղաղություն պահպանելու առումով որևէ բան չկարողացան անել, փոխարենը դարձան մասնակից ռազմական գործողությունների, և մյուս առումով խաղապահները վերջապես Ղարաբաղում, եթե տեղավորվեն, ապա դա լինելու է մեկ այլ պետության ռազմական զինված ուժ, որը բնականաբար արդեն լծակներ է հանձնելու այդ ուժին ընդդեմ երկու հակամարտող կողմերի։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի նախահարցակ լինելու հանգամանքը փաստելուն միջազգային կազմակերպությունների կողմից, տեխնիկա տեղադրելուն և այլն, անկեղծ ասած ես նրան մեծ կարևորություն չեմ տալիս, թեև սա անհրաժեշտ քայլերից մեկն է։ Ինչու չեմ տալիս մեծ կարևորություն, որովհետև մեծ քաղաքականության մեջ այնուամենայնիվ խնդիրները որոշվում են աշխատասենյակներում և նախորոք գծված պլաններով։ Հիմա եթե հաստատվի և փաստ լինի, որ Ադրբեջանն է նախահարցակ լինում անընդհատ, դա մեծ հաշվով որևէ բան չի փոխելու, որովհետև կգտնեն այլ բացատրություններ, այլ պատճառներ սեփական օրակարգերը առաջ մղելու համար։